հրաշակեք, հենց հիմա բոլորիս համար, մեր նորապսակների համար, փոքրիկ Արմինեն ունի հրաշալի անակնկալ, եկեք ծափարենք և պարահրապարակը տրամադրենք Արմինեն։ Հոգու ներ աշխարը
շարժումների ձևով փոխանցում է։ Կոմիտասներ ասել է, ամեն պար արտահայտում է իր ազգի բնորոշ գծերը և բնավորությունը։ Այնպես որ պարերը շատ ապան։ Բրեխտել ասել է, սնվիկ որ ապրես, պարիկ որ երկար ապրես։ Այնպես որ պարերը շատ կարևոր բան են, նամանավանդ հայերեն պարերը, իսկական պարերը, որտև այսօր շատ քչերն են պարում հայերեն։ Մենք շատ ուժեղ ազգ ենք աշխարհում, վայրկյանական կրկնօրինակում ենք ցանկացած ազգի պատմությունը, պար, բայց մենք չգիտենք, ոչ պատմությունը, ոչ պարը, ոչ մի բան։ Ոչինչ, հո մենք հայ ենք, հավոց։ Միաց ապարենք Արմինեին բարձր։ Գրասենք շատ շնորհակալություն ենք ձեզ, հրավ, պահերը մեզ պարտվելու։